Միջազգային հանրությունը արձագանքում է Սիրիայի դեմ ամերիկյան հրթիռակոծումներին։ Ի պատասխան Ասադի վարչակարգի կողմից Սիրիայի հյուսիսարևմուտքում ընդդիմադիր զինյալների վերահսկողության տակ գտնվող Խան Շեյխուն քաղաքում քիմիական զենքի կիրառման մեղադրանքի։ Ամերիկյան կողմը համոզված է, որ քիմիական այդ հարձակումն իրականացվել է Ասադի վարչակարգի կողմից։ Դամասկոսը կտրականապես հերքում է մեղադրանքը։ Այսօր ես հրամայել եմ թիրախավորված ռազմական հարված հասցնել Սիրիայում այն ռազմաբազայի դեմ, որտեղից իրագործվել էր քիմիական հարձակումը։ Միացյալ Նահանգների շահերից է բխում մահաբեր քիմիական զենքերի կիրառումն ու տարածումը կանգնեցնելը։ Ռուսաստանի արձագանքը սպասեցնել չտվեց։ Վլադիմիր Պուտինը Սիրիայի ամերիկյան հրթիռակոծումներն անվանեց ագրեսիայի դրսևորում, որը զգալի վնաս կհասցնի ռուս-ամերիկյան հարաբերություններին։ Կրեմլի կարծիքով ԱՄՆ-ի նման գործողությունները խոչընդոտում են միջազգային ահաբեկչության դեմ համընդհանուր կոալիցիայի ստեղծման ջանքերին։ Կրեմլի դատապարտմանը հաջորդել է նաև Ռուսաստանի արտգործնախարարության արձագանքը։ Եթե ավելի վաղ դա հնարավոր լիներ բացատրել ահաբեկչության դեմ պայքարով, ապա այժմ սա ակնհայտ ագրեսիայի դրսևորում է Սիրիայի դեմ։ Ռուսական կողմը հայտարարել է նաև, որ դադարեցնում է Սիրիայի օդում անվտանգ թռիչքների մասին ռուս-ամերիկյան փոխհնբռման հուշագրի գործողությունը։ Եթե Ռուսաստանը դատապարտել է ամերիկյան ռազմական հարվածները, ապա Թուրքիան ողջունել է դրանք։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիան պատրաստ է համագործակցել Վաշինգտոնի հետ Դամասկոսի դեմ ավելի կոշտ քաղաքականություն իրականացնելու հարցում։ Սիրիայի հրթիռակոծման արձագանքել են նաև մերձավոր արևելքի երկրները։ ԱՄՆ-ի դաշնակիցներ, Սաուդյան Արաբիան, Միացյալ Արաբական Էմիրությունը, Հորդանանն ու Քաթարը աջակցել են Միացյալ Նահանգների գործողություններին, իսկ տարածաշրջանային այլ երկրներ, ինչպիսիք են Իրանը, Իրաքն ու Ալժիրը, դատապարտել են։ Իրանի արտգործնախարարությունը դատապարտելով ամերիկյան ռազմական հարվածները ընդգծել է, որ դատապարտելի է յուրաքանչյուր միակողմանի գործողություն՝ ի պատասխան քիմիական զենքի օգտագործման չհաստատված մեղադրանքների։ Եվրոպական երկրները ևս սատարել են Սիրիայի հրթիռակոծմանը։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Մայքլ Ֆալանը հայտարարել է, որ Թրամփի վարչակազմի գործողությունները արդարացված են, և Մեծ Բրիտանիան լիովին աջակցում է իր դաշնակցի։ Թրամփի վարչակազմին իր աջակցությունը հայտնել նաև Գերմանիան, իդեմս վարչապետ Անգելա Մերկելն։ Միացյալ Նահանգների հարձակումը հասկանալի է, հաշվի առնելով այն հանցագործությունները, որոնք կատարվել են այս պատերազմի ժամանակ՝ անմեղ մարդկանց տառապանքներն ու անվտանգության խորհրդի անգործունեությունը։ Իր հերթին Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդն ընդգծել է, որ ԱՄՆ-ի գործողությունները համաչափ էին։ Ես դիտարկում եմ այս գործողությունը որպես պատասխան, որն այժմ պետք է տեղափոխվի ՄԱԿ-ի հովանու ներքո։ Դաշնակիցներն ու դիմախոսները փորձում են հասկանալ, թե արդյոք այս հարվածները կունենան շարունակություն, վերածվելով լայնածավալ ռազմական գործողության։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։